Ժամեր առաջ որոշում ընդունվեց, որ այս տարի անկախության տոնը պետք է առանձնակի մեծ շուքով նշվի։ Չնայած տասնյակ հազարավոր զոհերին օրվա իշխանություններն անդրդվելի գտնվեցին։ Այս մասին իրավունք թիմին Երևանում հարցումներ իրականացրեց, փորձելով պարզել, թե քաղաքացիներն ինչպես են վերաբերվում այս ամենին եւ ոչ միայն։ Օրվա իշխանությունները որոշեցին, որ այս տարի անկախության տոնը պետք է առանձնակի մեծ շուքով նշել հանրապետության հրապարակում։ Ձեր դիտարկումները կխնդրեի։ Անկեղծ ասած, ոչինչ ասել չեմ կարող, քանզի եթե ղեկավարությունն ինքն է որոշում, ժողովուրդը հիմա կարծես թե իր խոսքն ասելու ոչ թե իրավունքը չունի, այլ վերապահված չէ ինչ որ չէ։ Իսկ որթե կորույս մայրերը իրավունք չունեն այս պարագայում։ Ունեն։ Ունեն։ Բոլորս ենք սկսում։ Միայն որթե կորույս մայրերը չեն։ Այն մայրը, որը ծնել սնել է երեխային, բնականաբար ցավով պիտի արտահայտի իր գաղափարախոսությունը, միտքը։ Էպես որ ցավալի է, բայց փաստ է։ Տրավմա բանական է, ճիշտ է։ Պատերազմից հետո, պատերազմի 1 տարին դեռ չի լրացել, տրավմաբանական եք համարում, արդյոք զոհված ինձարարողների ծնողների համար այս ամենն ընդունելի է։ Չի, ամեն դեպքում մեզ տոնա դա, իսկ թվում պետք չի անտեսել էլի, իսկ թվում։ Լավ, շնորհակալ։ Ինչ որ մտածում եմ, չեմ կարա եթերով ասեմ, էլի։ Եթերային փորձենք, հա, մի քանի բառով դրական եք վերաբերվում։ Ասեմ, դա ուղղակի անբարոյականություն է, ուրիշ ոչ մի։ Այսինքն դուք կարծում եք, որ այս տարի այնուամենայնիվ պետք է համեստ լինեին։ Բա ընկեր, քանի հոգի է մահացել։ Քանի հոգի զոհ ունենք մենք։ Բնականաբար կան դեպքեր, որ եղել են բոլորիս համար շատ ցավալի, բայց ամեն դեպքում կյանքը շարունակվում է։ Օրվա իշխանությունների որոշմամբ այս տարի անկախության տոնը առանձնակի մեծ շուքով պետք է նշել։ Ձեր կարծիքը կխնդրեի։ Նշվի։ Վերաբերվում դրան շատ, որովհետև այս վիճակին, ասենք, այսքան զոհերի դիմաց ես չեմ հասկանում կառավարությունը ինչքան խելք ունի, ընդհանրապես խելք չունի։ Խելացի առաջարկություն են արել։ Զոհեր ունենք, բայց բավականին շատ եւ դեռ 1 տարին չի լրացել։ Ցավում ենք։ Բայց գիտեք ինչ, դեր պատերազմ չի եղել, որ առանց կորուստը լինի։ Միայն բացասական։ Այս տարի դրա ժամանակը չի կարծում եմ, այսքան խնդիրներ ունենալու արդյունքում։ Ես չեմ ընդունում այդ։ Սխալ է, այսինքն։ Սխալ է։